Հունվարի 28-ին լրանում է Հայաստանի զինված ուժերի 25-ամյակը։ 1992 թվականի այդ օրը ստեղծվեց Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը։ Թեև մինչ այդ հայ-ադրբեջանական բախումները ստիպել էին, որ ռազմական կառույցներ ստեղծվեն, իսկ 1990 թվականից ոստիկանության համակարգում ստեղծվել էր նաև հատուկ գունդը, այնուամենայնիվ ռազմական քաղաքական համակարգի ստեղծումը տեղի ունեցավ 1992 թվականի սկզբին, երբ սահմանամերձ գոտում արդեն լիարժեք պատերազմ էր ընթանում։ Ձեզում է Հայաստանի Հանրապետության պաշտպանության պետական մակարդակով կազմակերպված պաշտպանության առաջին գունդը։ Ձեզանից յուրաքանչյուրը այսօր պիտի քաջ գիտակցի, որ իր վրա ահավոր մեծ պարտականություն է դրված։ Խորհրդային Միության փլուզումը եւ Ադրբեջանի ագրեսիվ քաղաքականությունը հայկական բնակավայրերի հանդեպ չափազանց ծանր անկայուն ռազմաքաղաքական իրավիճակ են ստեղծել։ Մի կողմից անհրաժեշտություն էր ինքնապաշտպանական աշխարհազորային ջոկատների ստեղծումը, մյուս կողմից էլ ակնհայտ էր, որ առանց կենտրոնական հրամանատարության ու կարգու կանոնի ինքնապաշտպանական ջոկատները կարող են վերածվել Հայաստան պետության համար մահապեր հիվանդության։ Առաջին հրամանատարներից մեկը, ով ստեղծեց բանակի նախատիպը, Լեոնիդ Ազգալդյանն էր։ Կեն ազգը, որը կկործնի Ղարաբաղը, կպապալվի լրի, թուրքը կկործնի, ուրեմն իրենք, հայը, ուրեմն հայը, համաստեղ շատ կարևոր հարցեր են լուծում։ Ձևավորվող բանակը դարձավ հայրենիքի հանդեպ սիրո եւ անձնազողության առաջին խորհրդանիշը։ Հազարավոր հայորդիներ հաստատական որոշեցին փոխել պատմության ընթացքը։ Ես ուզում եմ զգուշացնել, եթե նշված ժամկետում, շրջաններում իրենց գումարտակները չկազմարում են պահեստազորի գումարտակները, որոնց մենք պահելու ենք եւ գումարով, եւ զենքով, եւ զինամթերքով, ամեն ինչով, օրինական պետական կարգով, եթե գումարտակները չկարգավորեն, ես շրջաններից կանեմ այն զորամիամները, որոնք կան, եւ թող իրենք իրենց պաշտպանեն։ Բանակը դարձավ նաեւ պետական հասուն մտածողության լակմուսը։ Պետականության համար ամենից ծանր պահին իրարամերժ քաղաքական ուժեր կարողացան մի կողմ դնել քաղաքական տարակարծությունները եւ իրենց համախոհներին միավորել բանակում։ Ավելին, ընդդիմության առաջնորդ Վազգեն Մանուկյանը դարձավ պաշտպանության նախարար։ Բոլոր փորձերը Արցախի հարցը լուծել միջազգային օրենքների վրա հիմնված ապարդյուն են անցնում։ Այդ միջազգային օրենքները մշակվել են եվրոպական պետությունների կողմից, արևմուտքի կողմից, հաշվի առնելով այն իրավիճակը, որը ստեղծվել է իրենց մոտ, բայց իրենց մոտ այս իրավիճակը ստեղծելու համար պահանջվեց երկու համաշխարհային պատերազմ։ Բանակը ցույց տվեց նաև հայ ժողովրդի տարբեր հատվածների միասնականությունը։ Սփյուռքահայ հրամանատար Մոնթե Մելքոնյանը դարձավ հայ ժողովրդի ազատության ու ինքնապաշտպանության խորհրդանիշը։ Հայաստանը եւ հայաստանի ժողովուրդը պետք է հասկանան, որ պատերազմի մեջ ենք, լուրջ է բաց պատերազմ, մեր բոլոր ուժը պետք է զորաշարժել այս պատերազմի համար, որպեսզի շուտ վերջացնենք։ Ինչքան գամաց աշխատենք, այնքան երկար բիլա, այնքան դժվար բիլա, այնքան զոհեր բիլանք, պետք է հիմա մեր ամբողջ ուժը տնենք աս գործի մեջ, հաղթենք ու վերջ։ Քաղաքական ամենածանր ճգնաժամերի եւ բախումների ընթացքում Հայաստանի զինված ուժերին հաջողվեց վերկանգնել քաղաքական համակրություններից, չներքաշվել քաղաքացիական պատերազմի տանող բախումներում եւ մնալ որպես պետականության ողնաշար։ Իհարկե կան անհատներ եւ հազարավոր զինվորականներ, ովքեր անուրանալի դեր ունեն Հայաստանի զինված ուժերի կայացման եւ գոյության գործում, բայց անկախ այդ մեծ ու փոքր դերակատարություններից, այժմյան հայկական բանակը 20-րդ դարում հայ ժողովրդի ունեցած ամենից նշանակալի ձեռքբերումներից է, որով նախ եւ առաջ ապացուցվեց անկախ ու ինքնիշխան գոյության իրավունքը։ Գևորգ Մինտերյան, Սուրանկյուն։